Նինոծմինդայի մունիցիպալիտետի Փարվանա գյուղում շատ խնդիրներ մնում են չլուծված։ Ամենամեծ խնդիրը բնական գազի բացակայությունն է։ Դեռևս 2021 թվականին են խոսք տվել, որ գյուղը կգազաֆիկացվի, սակայն չի գազաֆիկացվել։ 2025 թվականին էլ են խոսք տվել, սակայն էլի չի ստացվում, ասում են հույսերը կտրած բնակիչները։ Անհույս սպասում ենք, բայց գազի կարևորությունը եւ խնդիրը այսօր Փարվանա գյուղում ամենաառաջնայինն է։ Առաջնայինը այն է, որ այսօր մենք այդ աթարասածը փեշք վառելու վրա ավելի շատ ժամանակ ենք ծախսում, չեմ մնացած գործերի վրա։ Մենք այսօր կրնանք ժամանակը խնայել եւ զբաղվենք անասնապահությունով։ Փարվանա գեղը զբաղվում է անասնապահությունով, ճիշտ է, պստիկ է մեր գեղը, 65 տնտեսություն է, բայց փակ դուռ չի գա։ Չնայած առկա բազմաթիվ խնդիրներին, գյուղում երկու նոր տուն է կառուցվում։ Այսօր նաև այս պահին շինվում է երկու նոր տուն, որը մարդիկ ձգտում են եւ հույս ունին եւ հույսով այստեղ ուզում են ապրին, բայց հարմարությունների հետ մեկտեղ անհույս է դառնում այդ մարդիկ ապրելու միջոցը։ Եթե բնական գազ եղնի, մարդիկ այդ գոմ աղբը կտեղափոխեն դաշտ, դաշտ են կբերեն շատ խոտ ու այդպես մարդիկ զարգացնեն գյուղատնտեսությունը, բայց քանի որ այսօր Փարվանա գեղը բնական գազ չունի, մարդիկ այդ գոմ աղբը դարձնում են աթար եւ վառում են ձմեռը տաքցնելու համար տները։ Տները տաքցնելեն բացի ռեմոնտները փչանում է։ Այդ ռեմոնտեն բացի էլ իրանք սաղ տունը չեն կրնում օգտագործել։ Օգտագործում են մեկ-երկու սենյակ, որն որ այսօրվա կյանքի զարգացման եւ կոմֆորտի համար շատ դժվար է երկու սենյակի մեջ տեղավորվել։